Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք բժիշկ հոգեբույժ Հակոբ Հակոբյանի հետ։ Ողջույն, պարոն Հակոբյան։ Բարև ձեզ։ Պարոն Հակոբյան, այս պատերազմի ընթացքում որ հատվածներում եք եղել եւ ինչ դեպքեր կարող եք առանձնացնել։ Պատերազմի հենց առաջի օրվանից ես գտնվել եմ Ստեփանակերտ քաղաքի հոգեթմբրաբանական դիսպանսերում, որտեղ աշխատում եմ, եւ ամբողջ պատերազմի ընթացքում որպես մասնագիտական բուժ օգնություն, հոգեբուժական բուժ օգնություն, այդ ծառայությունը իրականացրել ենք Ստեփանակերտի զին հոսպիտալում, որտեղ իրականացվում էր ամբողջ Արցախի հոգեբուժական ծառայությունը եւ զինվորների եւ խաղաբնակչության համար, եւ ամբողջ ընթացքում մենք այդ ծառայությունը իրականացրել ենք Ստեփանակերտի զին հոսպիտալում։ Ունեցել ենք նաև դեպքեր, երբ որ մենք ինքներս ենք տեղափոխվել այլ քաղաքներ, Մարտունի, Մարտակերտ, որտեղ անհրաժեշտություն է եղել տեղում իրականացնել մեր հոգեբուժական ծառայությունը։ Պարոն Հակոբյան, հոգեբանորեն եւ ֆիզիկապես արդյոք մեր զինվորները պատրաստ էին այս պատերազմին։ Գիտեք, հայկական բանակի զինվորը միշտ հպարտորեն կրել է իր զինվոր լինելու կոչումը, եւ այս պատերազմի ժամանակ նույնպես մեր զինվորը, մեր սպան կարողացավ իրեն հոգեբանորեն եւ այլնասիրական առումով շատ բարձր մակարդակի պահել։ Այլ բան է, թե արդյոք մենք կարողացանք այս ճակատամարտը հաղթել, եւ այսօր շատ ծանր իրավիճակում է ընկել այն զինվորը, որը իր ամեն ջանքն ու եռանդը չի խնայել հաղթելու համար, սակայն տեղ ունեցավ այն, ինչ որ եղավ, որը պետք է գնահատենք, որ դա ոչ թե զինվորի պարտությունն էր, այլ միգուցե այն ռազմաքաղաքական իշխանությունների վարած սխալ քաղաքականությունը, որի արդյունքում մենք ունեցանք այ ուստի մենք բազմաթիվ անգամ ունեցել ենք նաև հանդիպումներ, որտեղ մենք նշում ենք, որ երբևիցե մեր զինվորները, մեր բանակի ներկայացուցիչները եւ ժողովուրդը ընդհանրապես մտքով չանցկացնի, որ այսօր իրենք են պարտված, եւ ընդհանրապես պարտվում են իշխանությունները, բայց հաղթում է ժողովուրդը։ Պարոն Հակոբյան, կուզեմ խոսել զինվորների վիրավորումների մասին, ինչ հիմնական վիրավորումներ էին ստանում, տեսակներ, որոնք որ կարող եք առանձնացնել այս պահին։ Գիտեք, հենց ամենասկզբից մենք հիմնականում ունենում էինք բեկորային վնասվածքով վիրավորներ, որտեղ թշնամական ուժերը, մասնավորապես Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից ուղարկված վարձկանները օգտագործում էին պատերազմի օրենքներով թույլատրված եւ անթույլատրելի զենքեր։ Մենք ունեցել ենք նաեւ ֆոսֆորային այդ արկերի օգտագործման դեպքեր, մենք ունեցել ենք նաեւ տոս տեսակի զենքեր, որոնք ուղղակի այրում էին այն ամենը, ինչի վրա որ հայտնվում էին, եւ այդպես այդ ամբողջ վիրավորումները եւ այդ ամբողջ վնասվածքները մենք տեսնում էինք արդեն հոսպիտալում, երբ որ մեր վիրավորները գալիս էին։ Իհարկե ունեցել ենք բազմաթիվ դեպքեր նաեւ այդ մոտակա մարտերի ժամանակ գնդակային վիրավորումներ, եւ խոսել կոնկրետ ինչ որ մեկ վիրավորումների մասին, ինչ որ թե որն է շատ եղել, ես ավելի շատ կուզենայի մենք խոսեինք, որ մենք ունեցել ենք վիրավորումներ, որոնք պատճառել են այն տեսակի զենքերը, որոնք միջազգայինորեն նույնիսկ պատերազմի ժամանակ արգելված է եղել։ Չէ՞ որ պատերազմը նույնպես ունի իր կանոնները, որը ինչպես միշտ, ինչպես 90-ականներին, այնպես էլ 20 թվականի պատերազմի ժամանակ Ադրբեջանը ցույց տվեց, որ ինքը որևիցե մի նշույլ անգամ հարգանք չունի միջազգային կանոններին, մասնավորապես պատերազմ վարելու, մարդ վարելու կանոններին։ Այս դեպքում երրորդ սուքը ինչ նպատակ ուներ եւ ինչ միջոցառումներ են նախատեսված, կխնդրեմ, որպեսզի մեկնաբանեք նաեւ սա։ Խնդիրը կայանում է նրանում, որ այդ տխրահռչակ հրադադարի փաստաթուղթը հայտարարելուց հետո ամենադեպս մենք դեռևս այդ պատերազմի մեջ ենք,
մենք ունենք դեռևս բազմաթիվ գերիներ, ունենք բազմաթիվ անհայտ կորած զինվորականներ, ունենք դիակներ, որոնք գտնվում են թշնամու հսկողության տակ գտնվող վայրերում, և կարծես թե սպասում էր, որ դրանց փոխանակման ձեռբերումից հետո նոր կարողանանք իրականացնել այն համապետական սուքը, որը պետք է, այո, նույնիսկ ավելի շուտ օրերի արվել, բայց այնուամենայնիվ իշխանությունները, ինչպես Հայաստանի եւ Արցախի, որոշեցին, որ 40 օրվա այդ ավարտից 40 օրվա հետո ստեղծել հայտարարել երրորդ սուքը, որտեղ մարդիկ պետական պետությունը հարգի իր զոհվածների հիշատակը։ Կարծում եմ, որ մի քիչ ուշացած, բայց շատ պահանջված միջոցառում էր, որը պետք է իրականացվեր, եւ արդեն 3 օր է Արցախում, ինչպես ֆիզիկական անձիկ, այնպես էլ պետական կառույցներում աշխատանքային կոլեկտիվները այցելում են մեր եղբայրական գերեզմանը, որտեղ հիմնական զինվորները, զինծառայողները իրենց դիակները գտնվում են այնտեղ, գերեզմանները գտնվում են այնտեղ, և հարգանքի տուրք մատուցում մեր հերոսներին։ Էլ եմ կրկնում, մի գուցե և ուշացած, բայց այնուամենայնիվ պահանջված միջոցառում։ Պարոն Հակոբյան, մենք տեսանք, որ տարածքները հանձնվեցին Ադրբեջանին, և այսօր այդ տարածքները կապ ունեն Արցախի Հանրապետության սահմանադրության հետ, ինչ եք կարծում, կփոխվի սահմանադրությունը։ Այն տարածքները, որոնք անցել են թշնամու տիրապետության տակ, դրանք սոսկ տարածքներ չեն, դրանք մեր հայրենիքի մի մասն են, և մենք դա չենք մտածում, որ այդ տարածքները անցել են թշնամուն և դրանով ամեն ինչ վերջացած է։ Մենք պահանջատեր ենք, մենք ունենք այսօր կորսված հայրենիքի մի մաս, և դա պետք է անպայման վերականգնվի։ Արցախի Հանրապետության սահմանադրությունում սահմանների մասին կա այսպիսի մի եզրույթ, որ սահմանները համարվում են փաստացի տիրապետության տակ գտնվող սահմանները, այսօր այն հատվածը, որը փաստացի գտնվում է մեր տիրապետության տակ, դա չի հակասում սահմանադրությանը, բայց մենք ինչպես 90-ական թվականներին, այնպես էլ ունենք դեռևս մեր հայրենիքի մաս, որը չի գտնվում մեր տիրապետության տակ, և մենք դա ոչ թե պետք է սահմանադրությունը փոխենք, համապատասխանենք այն տարածքին, որը մեր տիրապետության տակ է, այլ մենք պետք է հետ վերադարձնենք մեր կորսված տարածքները։ Պարոն Հակոբյան, մի փոքր արդեն քաղաքական անդրադարձ փորձենք կատարել։ Մենք գիտենք, որ Վիտալի Բալասանյանը Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հիմնադիրներից մեկն է, և 2004 թվականից Արցախի ազատամարտիկների միության նախագահն է, և միացել է այդ մեծ առաքելությանը։ Կուզենք իմանալ, ինչ է մտածում նա այս մասին, և ընդհանրապես իր պատասխանատու պաշտոնը ինչպես է ծառայեցնելու ժողովրդի համար։ Երևի թե շատ քիչ շրջանակի մարդիկ կլնեն այն մարդիկ, ովքեր պարոն Բալասանյանի չափ կսկից կունենան, որովհետև նա այն գործող դաշտային հրամանատարներից էր, որոնց ձեռամբ, որոնց միջոցով մենք ազատագրեցինք 90-ականներին մեր հայրենիքի արցախյան հատվածը, և պատահական չէ, որ անկախ Վիտալի Բալասանյանի քաղաքական հայացքներից, նրա անհամաձայնությունը ինչպես հայաստանյան ներկայիշխանությունների հետ և արցախյան իշխանությունների հետ, սակայն այս օրհասական պայմաններում պարոն Բալասանյանը իր մինչև աշխատանքի անցնելու ժամանակահատվածը հայտարարություն տարածեց, որտեղ ամեն ինչ ասված էր այն իր մտադրումների մասին։ Պարոն Բալասանյանը հայրենիքի համար կատարած այդ քայլը գնահատվում է որպես հայրենիքի համար կատարած, որովհետև այսօր եթե որևիցե մեկս կարող ենք մեր պետության, մեր հայրենիքի համար որևիցե գործողություն կատարել, կարող ենք որևիցե օգուտ տալ մեր հայրենիքին, ապա պետք է վեր կանգնենք բոլոր տեսակի ներքաղաքական և այլ տարաձայնություններից։
այսօր պարոն Բալասանյանը ընդունելով, ստանձնելով այդ պաշտոնը որպես Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար, նոր շունչ եւ նոր աշխատա ոչ եւ նոր գործիքակազմ պետք է ներդնի, որպեսզի մենք կարողանանք այն մարտահրավերները, ինչ որ այսօր կա մեր արջեր ծառացած, մենք կարողանանք դրանք բոլորը վերափոխենք եւ ինչպես ես ասացի, ունենանք մեր կորսված հայրենիքի մասի վերադարձ։ Իսկ այս պարագայում ունենք արդյոք դրսի հայության աջակցության կարիքը։ Մեր հայտարարություններում, նույն Վիտալի Բալասանյանի հայտարարություններում դեռևս հենց պատերազմի օրերին նշվել է, որ Արցախ, Հայաստան, Սփյուռք համամիասնությունը, եռամիասնությունը, դա մի անկախտելի եռամիասնություն է։ Մտածել, որ այդ երեք մասերից որևիցե մեկը կկարողանա իր արջեր ծառացած խնդիրը լուծել միայնակ, ապա դա թուրիմացություն է եւ մեզ լավ տեղ չտանող ճանապարհ է։ Արցախը միշտ եղել է այդ եռամիասնության մի մասնիկը։ Արցախը, Հայաստանը, Սփյուռքը, սա մենք ամբողջը մեկ մեծ Հայաստանի, մի մեծ Արմենիայի մի մասեր են, որոնք այս կամ այն քաղաքական կամ ռազմական իրողությունների արդյունքում են իրարից տարանջատված, սակայն ժամանակավոր տարանջատված։ Մենք բոլորս մտածում ենք, որ մեր այդ մեծ Հայաստանը պետք է մենք վերադառնանք այդ մեծ Հայաստանին, բայց պետք է կարողանանք այսօրական խնդիրները լուծել, այսինքն առանց Սփյուռքի, առանց Հայաստանի Արցախը որևիցե քայլ եւ ոչինչ չի կարողանա անի, ինչքան էլ որ մենք այստեղ ունենանք ունակ մարդիկ։ Իսկ Արցախի ժողովուրդը հիմա իրեն ինչպես է զգում, որպես կրոնական փոքրամասնություն, թե որպես հենց բնիկ ժողովուրդ։ Արցախի տարածքում ապրող հայերը երբևիցե չեն մտածում, որ իրենք գտնվում են մի վայրում, որտեղ կարող է դառնալ կրոնական փոքրամասնություն։ Այստեղ մենք բնիկ ժողովուրդ ենք, սա մեր սեփական հայրենիքն է, մեր սեփականությունն է, եւ մենք այստեղ չենք կարող լինել փոքրամասնություն։ Մենք ժամանակավոր տարածքներ ենք կորցրել, սակայն դա ոչ մի ձև չի խափանել մեր մտադրությունները։ Արցախը մեր հայրենիքն է, Արցախը ամբողջական մեծ Հայաստանի մի մասն է, մենք այստեղ բնիկ հայեր ենք, բնիկ ժողովուրդ ենք ապրում եւ մենք ամեն ինչ անելու ենք, որ դա շարունակվի։ Պատերազմի ընթացքում, երբ կորցրեցինք որոշակի տարածքներ, հիմնականում մենք օգտվում էինք Սովետ միության իրավունքներից եւ դա ենք միայն կարծես թե բանեցնում։ Այս դեպքում մենք չենք կարող Սևրի դաշնագրից օգտվել եւ դա մեզ համար ավելի շահեկան կլիներ։ Հենց ամենասկզբից, երբ որ մենք խոսեցինք զինվորի, մեր զինվորների բանակի եւ ռազմաքաղաքական իշխանությունների մասին, հենց այստեղ ես նշեցի, որ մեր ռազմաքաղաքական իշխանությունների պարտությունն էր սա։ Պատերազմները սկսվում են բանակցություններով եւ ավարտվում են բանակցություններով։ Որևիցե մեկ պատերազմ ինքը չի կարող ինքնուրույնաբար սկսվել եւ վերջանալ։ Եվ մենք կարծում ենք, որ այս պարտությունը նաեւ մեր դիվանագիտական պարտությունն էր։ Այո, պետք է օգտագործել բոլոր դիվանագիտական խողովակները, այո, պետք է օգտագործել բոլոր այն պայմանագրերը, որոնք մեզ կարող են մեր կանխել վերահաս պատերազմը եւ կարողանանք մենք ունենանք միջազգային լավ դիրքեր։ 30 տարի շարունակ Ադրբեջանը խոսեց իր տարածքային ամբողջականության մասին, խոսեց եւ վերջիվերջո ինքը կարողացավ ժամանակավոր իր համար կարծես թե հաջողության հասնել։ Մենք պետք է շարունակենք մեր դիվանագիտական աշխատանքը եւ եթե մեր դիվանագիտները գտնում են, որ ուղղությունը պետք է տանել դեպի Սևրի պայմանագիր, ապա իհարկե պետք է նաեւ այդ պայմանագրի դրույթներից դուրս գալ եւ ինքը որևիցե մեկ պայմանագիր, եթե գտնում ենք, որ դա հայի, մեր հայրենիքին օգտակար է եւ դա կարող
կարող է մեզ հաջողության բերել, ապա ամբողջ ներածին ուժով պետք է աշխատենք, որպեսզի կարողանանք դրանց դրույթները կյանքի կոչել։ Եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, պարոն Հակոբյան, ինչ կմաղթեք այս պահին սահմանին կանգնած զինվորներին և սպիտակ բանակի ներկայացուցիչներին։ Ես բոլոր զինվորներին և մեր բանակի ներկայացուցիչներին և այսօր Արցախում ապրող յուրաքանչյուր բնակիչ ինքը կարծես թե մի փոքրիկ մասնիկն է այն բանակի, որը մեր այսօր մեր անվտանգության երաշխավորն է։ Ես կրկին ուզենում կոչանել նրանց, որ երբևիցե չմտածեն, որ իրենք պարտված են, երբևիցե չմտածեն, որ նրանք ամոթահար են։ Հայ զինվորը, հայ ժողովուրդը իր առջև դրած բոլոր խնդիրները լուծել է, և եթե այստեղ ինչ-որ մեկ ու ինչ-որ պարտվելու խնդիր կա, ապա դա իշխանությունների և մեր դիվանագիտական դաշտի աշխատանքի խնդիրն է, իրենք պետք է մտածեն այդ մասին։ Մենք պետք է հզորանանք, մենք այս ժամանակավոր պատերազմի չպետք է պարտված դուրս գանք, այլ մենք պետք է զրանից ավելի ուժեղանանք, ավելի հզորանանք, մի կողմ դնենք այն բոլոր խնդիրները և թերությունները, որոնք ունեցել ենք մինչ այս, և կարողանանք հետայսու քայլել գլուխները բարձր, զինվորը իր ամբողջ ուժն ու եռանդը պետք է ներդնի, որպեսզի կարողանանք հետ վերադարձնել մեր կորսված հայրենիք։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Շնորհակալություն հրավերքի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում էինք բժիշկ հոգեբույժ Հակոբ Հակոբյանի հետ։ Կհանդիպենք։